Հայաստանը ցույց տալու պատասխանը հարցերի պատասխանը իրանք դիտան։ Ո՞վ չկսեն ոչ մեկի դաշտ։ Չկսեն եկեղեցու դաշտ, չկսեն ընդդիմության դաշտ, չկսեն գյուղացու դաշտ, բոլորին մեղադրում են։ Բայց այնինչ ամենամեծ մեղավորն ու ամենամեծ պատասխանը ու իրանք են։ Հենց հիմա էլ նորից եմ կրկնում, հենց հիմա ականի վրա պայթած հայք Հայաստանի սահմանի վրա ական ազերծման համար այդ որ հայթելա այդ մեղավորությունը իրացնա, այս էլ երկրորդ դեպքն գիտեք ինչ է, որովհետև բազմաթիվ պրոֆեսիոնալ ական ազերծ հրաժարվում են ական ազերծը, բազմաթիվ դիմումներ են գրել և դուրս են գալիս որպեսզի այդ քարանը իրանց վրա չլնի, այդ պատասխանատվությունը իրանց վրա չլնի։ Պարոն Դանելյան, հիմա ի՞նչ տեղեկություն եք, իրանցում ի՞նչ իրավիճակ է։ Իրանցում նոր ճանապարհ հատելուց հետո քիչ առաջ իրանցից հայտնեցին, որ ինչ որ չափագրման աշխատանքներ են ընդ հիմա կատարվում, մամարտիկին եկե չափագրող, գյուղում էլի հուզում է, բանը շատ լարված իրավիճակ է, գյուղացիները ասում են, որ եթե հանկարծ այդ տակ կատարվեց, այլ գյուղում չենք մնալու։ Նոր մի քիչ առաջ զանգեցին իսկ իրանցից, ասինքն եթե հանկարծ այդ կատարվի, մենք այրելու ենք մեր տները, ասինքն հերթական անգամ հայ մարդը այրելու է իր տները, դառնալու Տավուշի մարզի մի շարք գյուղեր։ Այսինքն ներկավոր մնալու է սահմանից այն կողմ։ Այո, իհարկե, ես կադաստրի վկայականները նայած այս պահի դրությամբ կախված անարանից, թե այդ գիծը որտեղ կանցնի, ըստ նախտական իրանց ասած լուրերի, որ նաև եկել հանդիպել են կառավարության շենքում, գիծը գնալու է դպրոցի մոտով, հենց դպրոցի անմիջապես մոտով, այդ որ ասելա ծառեր կտնգենք և կապահովենք, չէ մի որ ասում են խաղ պատերազմ եք բերում, դուք այ ոչ մի բանն է։ Հասմա խաղաղություն կլինի, ծառը, եթե չեք ուզում ադրբեջանցիների դեմքը տեսնել, ծառ տնկեք։ Բայց գիտեք, չէ՞ դրանից առաջ ինչ էր ասում դրանից առաջ։ 7 օր կարող է պատերազմ չլինի, 8-րդ օրը լինի։ Ես մենք էլ ենք ամեն անգամ մենք բան ենք արել։ Առաջ գնանք, հա, որ բան չանենք, գալիս են։ Խնդրում եմ առաջանանք։ Գիտեք, չէ՞ ինչ են ասել դրանից առաջ։ Դրանից առաջ ասել են 8-րդ օրը կարա պատերազմ լինի, ու որևէ մի անվտանգային երաշխիք չկա։ Ես մի քանի անգամ ասել եմ, ինչ են ուզում փորձում կատարեն։ Ադրբեջանի միջևատանները զինված են, ստորաբաժանումները և հատուկ նշանակության ջոկատները բերելու են տեղակայինը տեղ, իսկ դրա դիմաց լինելու հայ սահմանապահը, որ ընդամենը ԱԿՀ հրաձիգով է զինված։ Բայց հիմա էլ ասում են ձեր շարժումն է պատերազմ բերելու, ի՞նչ եք ուզում այս շարժումով։ Նայեք, այս տարիների ընթացքում փաստ է, չէ՞ որ ով է բերել պատերազմ։ Իշխանությունները տեսնում համենայնդեպս պնդում են, որ դուք եք բերել։ Իրանց պնդումը որևիցե մի նշանակություն չունի դիտակից մարդկանց համար։ Այսքան ժամանակ պատերազմ բերել են իրանք, աղետ բերել են իրանք, հայրենազրկում բերել են իրանք, մահեր բերել են իրանք, կորուստներ բերել են իրանք, հենց հիմա այս պահին այդ զոհված մարդիկ, որ մարդիկ են, որ զոհվում սահմանին, մարդիկ են, որ վիրավորվում սահմանին, բերում են իրանք, միմիայն իրանք, խաղաղ պայմաններում այդքան զոհեր բերել են իրանք, որ այդ պահին պատերազմ չեղել, բայց զոհեր բերել են իրանք, այրել են իրանք, մեր երեխաներին այրել են իրանք, որ կողորելից է մեկին չմեղադրեն այդ պատասխանատվությունը ամբողջությամբ իրանց ուսերին է, ամբողջությամբ իրանց ուսերին։ Պաշինյանը այսօր հայկական գյուղերը կիսում են իրանք, այսօր Տավուշի սահմանագիծը ական ազերծման աշխատանքներ են կատարում, ադրբեջանցում բերում, Տավուշում բնակեցնում իրանք, իրանք են բերում, հենց հիմա իրանք են բերում, հենց հիմա բանակը կազմակերպում են իրանք, ինչ ասել Ալիևը, Ալիևը ասել, որ Հայաստանի բանակը պետք է կազմալուծվի, չէ՞, այդպես բան չկա, չէ՞, դուք չեք լսել այդ բանակները։ Հիմա այդ անունը դնում են, որ սահմանապահ պետք է լինի, իրացը բանակ գալելու է 5000 արավելագույնը 5000 սահմանապահ։ Ադրբեջանը ամեն վայրկյան կարա այդ շալարը անցնի ու քայլելով կանչեր Երևան։ Ացումի պայմանագիրն է մի բանը։ Իրանք ուզում են ադրբեջանցիներին բերել վերաբնակեցնել ստեղ, իրանք ուզում են ռեպարացիաներ ստանալ, որ Արցախը ճանաչել են ադրբեջանի կազմում, իրանք են ճանաչել ադրբեջանի կազմում, որևիցե մեկը չի ճանաչել,
Եվրոպան մելին ասել ամենուրել ասել են, որ ենս իշխանություներ աճանաչել, ռեպարացիաներ, ադրբեջանցիների վերաբնակեցում, ծամանադրություն անգախության հրճակագիր, դրոշ, ինքնության վերացում, ձեղասպանությունից հրաժարում, էլ տակ ինչ մնաց, էլ ազգային բան չմնաց, էլ ինչի համար են մեղադրում, կամ ով է հիմա իրաց, տեսեք էս սավարա պատուշտավոր ժողովուրդ արտանումը ոչ մեկ իրաց չի լսում, իրանք մի վախից երեք տեղ ճանապարհ են փակել, հենց հիմա երեք տեղ ճանապարհ են փակել, որ մարդիկ չկան, դրա պատասխանատուն իրանք են, իրանք վախենում են երեք տեղերը, հենց հիմա փակը հասնակարի մոտի ճանապարհը, որտեղ ժողովուրդը գալիս են տարբեր տեղերից, ասում են երեք տեղից փակել են ճանապարհը, երեք տեղից վախերի եւ սարսափների մեջ են ֆրանկես մարդիկ, վախերի, այս վախերն, վախերն ա իրաց բանալու, տեսեք ինչ ա կատարում ժողովուրդը, դուրս ա եկել ամեն տեղից, մեզ միանում են Սևանից, Գավառից, Մարտունիից, Վարդենիսից, Միջևանից, Սպիտակից. Այս վախերի արձահազանգեր, արձագանքներ տեսանք նաև ադրբեջանական լրատվամիջոցների կողմից, սինխրոն հաղորդում էին, որ այս շարժումը փաստացի դուր է բացում պատերազմի համար։ Իրանք համահուն չեն աշխատում, իրանք ադրբեջանցի, Հա, այդ եմ ասում, տեսեք ինչ ա կատարում, տեսեք ժողովրդի մոտ ինչ ոգևորություն կա, ազգը ոտքի ա կանգնում, հալալ այս ազգին, տեսեք ամեն մեկ իրա ջրով, իրա հացով, իրա մուրաբայով, իրա տան փակատոներով, գալիս ա եւ իրա եղածով կիսվում ա, մենք այս նաև է շարժումը կարևորություն ունենա, որ շարքերի մեջ ով ասես ինչ քաղաքական ուժ, ասես մարդ կա, ինչ հասարակական կազմակերպությունից, ասես մարդ կա, բոլոր այսօր տարբեր արևմտամետ են, ռուսամետ են, հայամետ են, հայ են, բոլորը այսօր այսօր ինչ տեսեք, այսա, ամեն վարկյան, ամեն քայլափոխ, հարկավոր ոգևորությունը մարդկանց, մարդիկ հավատքով են լցվում, որ իրանց վաղվա օրը լավն ա լցվում, եւ բառը պատուշն ա, դա բառը պատուշն ա, տեսեք երեխաների բանին բերում են, որ սրբա ժանովրդի, հերոսապի ծնողներն են, այսա մեր, այնա այսա մեր, դեմքը այսա մեր, մերը հանումի ա, տեսեք ես մարդիկ, ամենականգը կարով ենքոր ուս են եք եվ հանուն մեր բաղմա գալիքի, հանուն նրա, որ Հայաստանը հարատեմի ու մարդիկ ուս են եք է, առաջ որը չի որ ուս են եք է, բայց ես ու ենք համելածեն իրած հայրենիք իրած պետը խամուսակովում, հատկապես մեր հայրենի եմ մայրենի դեմքին։